bulur kavakalı sınırı. Երրորդ անգամ այնուամենայնիվ նույն աչքով շնորհավորում եմ Հայաստանի բոլոր քաղաքացիներին եւ աշխարհասփյուռ հայությանը։ Կարծում եմ, որ մենք պատմական օրեր ենք ապրում։ Կարծում եմ, որ կարելի է հստակ ասել, որ 200 ամյա ռուսական լուծը այս օրերին ընկնում է հայ ժողովրդի վզից։ Ես մի քանի կետ կուզեի նշել այս ամենի կապակցությամբ։ Այն ինչ կատարվեց ժամեր առաջ Եվրոպական խորհրդարանում աննախադեպ է, մեր առջև բացվել են դռները, թեև մենք դեռևս չենք էլ թակել այդ դուռը, և պետք է գնահատենք այս վստահությունը և այդ առաջարկը։ Ես հատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել այն հանգամանքին, որ Եվրոխորհրդարանի բանաձևի առաջին իսկ տողերում, առաջին իսկ կետի մեջ նշված է Արցախի և արցախահայության հարցը որպես մարդկային իրավունքների, որպես ազգի իրավունքի խնդիր, և սա պատասխան է նրանց, ովքեր մեր երկրում և դրսում փորձում են ներկայացնել Արցախը որպես գին ժողովրդավարության դիմաց։ Մենք երբեք չենք ընդունի նման հարցադրում, և մենք երբեք չենք հաշտվի այդպիսի նենք և ստոր հակադրության։ Երկրորդը, ես ուզում եմ ուշադրություն դարձնել և հրավիրել ձեր ուշադրությունը, որ Եվրոպական խորհրդարանի բանաձևի տեքստում ուղիղ նշված է Ռուսաստանը որպես Հայաստանի գլխավոր թշնամին և խոչընդոտ մեր, ոչ միայն մեր ევրոինտեգրման, այլ նաև ընդհանրապես տարածաշրջանային և միջազգային խաղաղության ճանապարհին։ Երրորդ կարևոր իմ կարծիքով կետն այն է, որ այստեղ կարելի անդրադառնալ Հայաստանի կառավարության առաջին իսկ արձագանքին։ Վարչապետ Փաշինյանը ժամեր առաջ ողջունեց Եվրոխորհրդարանի բանաձևը և առաջարկեց հասարակությանը, քաղաքական ուժերին և հասարակական կազմակերպություններին արձագանքել և քննարկման դնել մեր քաղաքական ապագայի տեսլականը։ Ահա փաստորեն մեր այսօրվա հավաքման ասուլիսը դա առաջին իսկ պատասխանն է, համընկավ։ Ես հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել գործընկերներիս, որ մենք ցույց ենք տալիս նախ և առաջ մեր ազգին, որ մենք կարող ենք միավորել ուժերը, ժողովրդավարական ուժերը, և այստեղ վերջացնելով ուզում եմ ասել, որ մենք ամիսներ առաջ հանդես ենք եկել և հիմա կրկնում եմ մեր առաջարկը անցկացնել յուրատու կոնսուլտատիվ հանրաքվե, որը պայմանական կարելի անվանել Եվրոքվե, առաջարկելով մեր ժողովրդին, եթե դա չի անում կառավարությունը, ապա կարող ենք անել մենք որպես ժողովրդավարական քաղաքական ուժեր, հարցնելով մեր ժողովրդին, ստանալով ազգի և մեր քաղաքացիների համաձայնությունը ընդհանալ, շարժվել, քայլել այս միակ, իմ խորին ամուսնակ, միակ հնարավոր ճանապարհով, որը բերելու է մեզ տուն դեպի Եվրոպական քաղաքակրթություն։ Շնորհակալություն այսքանով։ Շնորհակալություն պարոն Խզմալյան, պարոն Սարգսյան, համաձայն։